Առաջիկա օրվա ընթացքում հանրապետության տարածքում կսկսվեն տեղումներ, տեղումները լեռնային եւ նախալեռնային շրջաններում կլինեն ձյան տեսքով։ Երեկոյան ժամերից Հայաստանի ողջ տարածքում կտեղադյուն, քամին հարավարևմտյանը 3-ից 8 մետր վարկյան, օդի ջերմաստիճանը կնվազի 8-ից 10 նիշով։ Շիրակում գիշերը սպասվում է 7 աստիճան ցուրտ, ցերեկը 1 աստիճան ցուրտ։ Երևանում գիշերը 0, ցերեկը 3 աստիճան ցուրտ։